Կառավարես եւ որ գաբայից ծառայում գումարը վերցրեց այդ գումարը ծախսեցին եւ այսօր բոլոր փաստարաջի չէ ես ի՞նչ կարող եմ ասել շատ բան այո շատ մարդիկ ես նույնիսկ ազգային ժողովում հայտարարություն կատարեցի մարդկանց բոլորը ծրագիրը որը կա վերեք կամ ձերը փոխեք որովհետեւ մարդիկ բնակարան դնի կամ ինչ որտեղ մենք այդ ծրագիրը պես անենք որ մարդը բնակարանի տեր դառնա այլապես ինչ ստացվի մարդը գնաց Գյուղը իրա բարեկամին տան վրա գրանցվեց։ Իբրեթե բնակարանը մի քանի գյուղ, եկավ գումարը ստացավ, բոլոր աչքի դեր ծախսեց, բանկեր տվեց, կամ թողեց ես երկրից գնաց, եւ այսօրվա դրությամբ այսպիսի փաստը առաջ եկան է շատ-շատ բնակիչներ, որոնք հիմա բնակվում են նաեւ տնակների մեջ։ Պարոն Ղամասյան, այդ ժամանակ եթե չէր կարելի թողսեին, որ ես տը ապուշ չէի երկա հետ չեն կարելի, սինոր ուսինից բդերնի, մենք հետ հույսով Ինչ ծ ապակած սպասեինք։ Մենք 88-ը չենք։ Գիտեմ, տեղյակ եք։ Ես ամենամեծը մենք տեղյակ չենք, մենք ձեր կվսենք։ Բայց Սիսագյանի իմն շենքը անտակ ոլորտում է, ճիշտ է, իրացնել է մտարային առաջվա 13-ը, բայց իմն մուտքը իմն մուտքն է կբնակվի։ Ախրեմ 4-ը մուտքի 10-ը ոչ իմ 12-ով մարդը կբնակվի։ Չէ, կան կան։ Ուղղակի խնդրեմ դա, դուզեք խոհանալի եք։ Երբ որ ես ուանասան ունեցա։ Դա չես չես։ Բարտոված եք, բարոն Պապասյան, դուք եք ինձի հասկացել։ Ես էլ մտահոգված եմ։ Մենք ուրեմն անպայման կներկայացնեմ քեզ անի պարոշիչան նախարարը երբ որ պատասխանը ստացա ես ձեզ արջեմ իմ կաբինետում պատասխանը կդա ամենանտեսված պայմանավորվականը մենակ ամենանտեսված ոչ տաշտոր կա ոչ բողոցները ոչ լուսավորություն չեքնեն ո՞վ ասի լուսավորություն չկա թաք դուք դրեցին հիմի բարը դեք կարնակ գանալի տաշտոր սամարը բաց է երկու ժամ կսպասեն որ հանցը բացու միշտ կտքան տեղը ուտա ինն համարը հանին գծի փոսերը տարուքս ուղագի քանի օր էին են բոլոր հարցերը ինչ որ մեզ իշխապած է բանը չու բարը կրնա իր դուրը մերը չի կրնա իր ճանապարհը ուրեմն ես քեզ ասում եմ ճանապարհը կհարտեսնենք լուսավորության կետերն է հիմա արդեն չէ՞ արդեն լուսավորության կետերը հայտ բանը բանը ինչ որ ինքը կառուցել քաղաքապետարանի մեկ բանը իսկ չենք էլ կապած պատասխանել հույսերս են բանը հա շնորհակալություն կներեք ճիշտ է բարձր բաժը կներեք այսօր բոլորը դտտված են այն չեն ինչ չեն ուստի չեն գծել ու դե դասնա միայն չեն